Կաթնաջուր գյուղում ենք, որտեղ ֆանտաստիկ ընդունելության ենք արժանացել, հրաշալի շփում ենք ունեցել, շատ ջերմ, եւ ուզում եմ ձեզ մի շատ հետաքրքիր բան ցույց տալ, թե 100-150 մետր ընդամենը երկայնքով ինչ աշխատանքներ են արվել գյուղում։ Կաթնաջուրի վերանորոգված, հիմնանորոգված դպրոցն է։ Այստեղ նորակառույց ֆուտբոլի դաշտն է երեխաների համար։ Կանգնած տեղից անմիջապես գանք պուրակ։ Հիմնանորոգված, գեղեցիկ պուրակն է Կաթնաջրի, խաղասարքերով, զրուցարաններով, սալարկված հատակով, որտեղ թե երեխաները, թե ավագները գյուղի հաճելի ժամանակ են անցկացնում, վստահ եմ։ Եւ գալիս ենք արդեն, հասնում հիմնանորոգված ճանապարհին։ Կաթնաջրի 4.5 կիլոմետր պետության ֆինանսավորմամբ, կառավարության մոտ 600 միլիոն դրամ մայթեր են կառուցվել, անցկացվել։ Այս ճանապարհը մոտ 4-5 տարի առաջ է կառուցվել։ Ահա այսպես են փոխվում մեր գյուղերը ժամ առ ժամ։ Ահա այսպիսի ներդրումներ են արվում մեր գյուղերում, եւ սա է այս ջերմ վերաբերմունքի պատճառը եւ հիմքը։ Սա է 5 տարի առաջ մեզ տված քվեի պատասխանը մեր քաղաքացուն։ Ձեր վճարած հարկերը, սիրելի քաղաքացիներ, բումերանգի պես հանրային բարիքի տեսքով վերադառնում են ձեզ։ Սիրելի կաթնաջուրցիներ, շատ շնորհակալ եմ։